طالب نينك اتير كو هات باناري امنا بوكن هرابرتشنا هات هينج Başlıktasın Pataskana Mitiva te. İstemiyor. Ha Pataskana Mitiva. Ha etka gatnel es yerkusi Masu yerku kalsineri amena yerku kalsineri miyasnok amena karç kamucu yerkarusin. Ons kamek. De estağ sens karan kanenk, karan yet yerku kan yerku at kazin eren insanın kor hamar karan aşkın mekeli o yerkus neri başanenk, meki kazin o yerkusi kazin. Ve tol sağ mekere hamatın yerkus neri het sağ. Ondan ama maksimum mekeli. Ah şu maksimum. Nayank sana pakum nere tes ne bita o problem çi araçın. Ah poker. Hisuni hisuni veraya. I think kargya Ali Khaner. Araçik sıvır gıtnum enk. Դրա կապակցված այդ հարևան X-երը դարձնել մեկ սիմվոլներ։ Հետո շարունակենք, եթե էլ X գտնենք, դրա հետ կապակցվածը դեմս երաշխավորում են, որ երկու սենց կղզի է։ Ես էլ երկուսներով ենք լցնում։ Այդ լցնելու ընթացքում կարելի է միանգամից իրանց կոորդինատները պահել։ Հետո մի հատ էլ գտնակի ցիկլ են գտնում, ու գնում ու ցանկացած մեկի ու ցանկացած երկուսի միջև հեռավորությունը ոնց ենք հաշվում։ Ոչ թե ευկլիտյան հեռավորություն, ευկլիտյան հեռավորությունը գիտեք, չէ՞, քառակուսիների գումարի արմատն է։ Իսկ այս հեռավորությունը կոչվում է Մանհեթեն, Մանհեթեն հեռավորություն, այսինքն Մանհեթեն հեռավորությունը դա X-երի տարբերության մոդուլը գումարած Y-երի տարբերության մոդուլը Մանհեթենը դա է, այդպես կոչվում է Նյու Յորքի Մանհեթեն թաղամասի անունով, որտեղ այնտեղ փողոցները իրար ուղղահայաց են, սենց վանդակներ են դառնում, շենքի մեջ չես կարող անցնել, ու մի կետից որ գնում ես մի կետը, դառնում է տենց X-երի տարբերության մոդուլ, գումարած Y-երի տարբերության մոդուլը, այդքան ճանապարհ ես անցնում։ Լավ, ես փաստորեն բարդ չէ, հա, հենց տեսեք, հենց տեղ ցույց է տալիս մեկերով, երկուսներով, հենց որ մնում է տեխնիկայի արդ, ուրեմն ես երկու խնդիրը ես կավելացնեմ, որպես տարատեսակ բաներ ալիքի ալգորիթմի, մի հատ է լավ կլի, որ ձիով ալիք հանեք, ձիով քայլերով, հա, ինչ հարց կա։ Մենք կարող ենք մի հատ Սյուսակոյի Սիլվերը նայենք մի հատ խնդիր։ Այս վերջին Յուսակոն։ Ահա։ Վերջին Յուսակոն։ Այսինքն այս սրա հետ կապված էլ հարցեր չկա, չէ՞։ Սա կավելացնեմ, սրանց վրա կաշխատեք։ Հատ էլ ձիա պետք գտնել, ձիով գիտեք, այս հենց ամենավերևը, ես միտք ավարտեմ, հետո կանցնեք այդ Սիլվերը։ Տեսեք, այս զատաչի դրակնիգի, ես բաժինում ենք սկի չենք նայլ, հա? Այդ կնիգան, այս Տոլինսկին, որ կա, ինքն ավանց որ ես կայքի տեր ու տնորենը, ինքը ինձ իմ իմանալով առնվազն երկու գիրքա բերել, ես նա գրքերից երև երկուսներ ունեմ, ու այդ գրքերի մեջ քնարկող խնդիրները մի գիրքը հեշտ է սկսնակների համար, իսկ մյուսը բավականին բարդ է, դա դրած է ինչ-որ սրոցն է զադաչի, այն կատնատ պրոգրամի, ու նյատ ինչ մուտորած, տենց վերնագիրը։ Ու ստեղ տեսեք կա այս շախմատի ձյուղը խնդիրը, ես առաջինն էլ ալիք, ես էլ կարող եք լուծել, այս շախմատի ձյուղ խնդիրը կլասիկ խնդիր է, որ ասում է շախմատի տախտակի վրա ձին մի վանդակում ձին դրած է, դե ձին ցանկացած վանդակից շախմատի տախտակի վրա ցանկացած վանդակից ցանկացած վանդակ կարագնա, չէ՞, դեռ իսկ մի հատ էլ կլասիկ խնդիր կա, որ ասում է դեք ծիրում այնպիսի ճանապարհ, որ մի վանդակից սկսում է ու ամբողջ տախտակով անցնում է բոլոր վանդակներով, ամեն վանդակում մեկ անգամ լինելով ու վերջում վերադառնում է սկզբնական վանդակը,
ոնց գիտի ճանապարհ կարիա գտնեցի համար։ Իսկ դա ասմավակից ինձ ստեղից պիտի գնաս տեղ, մինիմում քանի քայլերով է պետք գնալ։ Ինչ էլի ալիք եք անում, ոնց որ մենք անցած դասին արեցինք, որ սկսում 1, հարևանները 2, նրանց հարևանները 3, մենակ դեստեղ հարևանը ոչ թե ընդվանդակ նա որը ընդհանուր կողմ ունի, այլ ընդվանդակն է, որ այս ընդեպից հասանելի է ձիու քայլով։ Ձիու քայլերն էլ գիտենք, հա, պետք է էլի ալիք անել, հերթի մեջ գցել, հա, սկզնականը 1 են դնում, իրանից մի քայլով ձիով ուր որ գնում ենք, այդ երկուսները են դնում, իրանց կոորդինատները գցում ենք հերթի մեջ, հետո հերթից ինչ որ հանում ենք, էլ նայում ենք, եթե նոր տեղ կարելի է գնալ, պլյուս 1 ենք անում, գրում ենք ուրի կոորդինատները, նույն բանն է, էլի մենակ բանն է փոխվում, կարելի ասել են dx, dy, դրանք է փոխվում, հարևանի գաղափարն է փոխվում։ Ես որ ես երրորդ խնդիրը, որ ալժեր որ անեք, իրականում ես երեք խնդիրն են, որ անեք շատ լավ կլինի, մենակ թե ես վերջի խնդիրը, սպասեք, ձեզ հետ էինք անցած դասին ես, ով էր ասում ես փակագծերի խնդրի մասին, պարզապես Անիներ ասում, այդ տեսեք, ստեղ այդ կլասիկ խնդիրը կա, խնդիրը ինչ ասում, որ փակագծերով արտահայտությունա տված, պետք ասել ինքը ճիշտ արտահայտությունա թե չէ։ Դե փակագծերով ճիշտ արտահայտության տարբեր սահմաններ կան, մի սահմանումը ռեկուրսիվ է, ասում է դատարկը համարենք ճիշտ արտահայտություն, եթե ունենք ճիշտ արտահայտություն ու դա դնում ենք փակագծերի մեջ, էլի ստանում ենք ճիշտ արտահայտություն, մեկ էլ եթե ունենք երկու ճիշտ արտահայտություն, իրար կողք կպցնում ենք, էլի ստանում ենք ճիշտ արտահայտություն, սա ռեկուրսիվ սահմանումն է, ոչ ռեկուրսիվ սահմանումը ասում է, եթե փակագծերով արտահայտություն ունենք, իրա ցանկացած պրեֆիքս որ վերցնենք, պիտի բացողները ավելի շատ լինեն, քան փակողները, բայց վերջում պիտի բոլորը իրար հավասար լինեն, բայց սա վերաբերում է մի տեսակի փակագծերին, ստեղ երեք տեսակի փակագիծ է, դե սա ստեղ ստեկ ա պետք, բացողները գցում ենք ստեկ, հենց բացող ենք տեսնում, գցում ենք ստեկ, հենց փակող ենք տեսնում, եթե այն ստեկը դատարկա, տպում ենք նետ, եթե դատարկ չի, ապա ստեկի վերևի էլեմենտը պիտի համապատասխանի մեր փակող փակագծին, եթե համապատասխանում է, հանում ենք ստեկից, եթե չէ, էլի տպում ենք նետ, մեկ էլ վերջում, որ ամբողջ տողի վրայով անցանք, պիտի ստուգենք, որ ստեկը դատարկ լինի։ Այս խնդիրը, եթե փորձեք գրել, ձեզ մոտ պրոբլեմը առաջանալու է Դանիետի հետ կապված, որտեղ իրոք ստեղ պետք է ռուսերեն լինի այս Դանիետը, այս պրոբլեմը լուծում է անանալով, որ դուք պիտի ինտերնետում գտնեք մի հատ կոմանդակը, հա, որ ինքը կարողանում ես ռուսերեն արդեն բանանեսիաուտ, բայց դիելում այդ կոմանդան չէր աշխատում, կարծեմ պետք է unsigned char-ով զանգված հայտարարել, ահա ու անեն, պետք է unsigned char-ով զանգված հայտարարել, երեք երկարության դայի համար 4 երկարության հետ, հա, մի խոսքով 4 երկարության, ու պիտի գտնենք ինտերնետում այս տարերի կոդերը, այս 5 տարի կոդերը, ու վերագրեք ուղղակի այդ թվերը իրանց կոդերը, վերակնում եք այդ զանգվածին, դե ձեր համակարգչում եթե աշխատացնեք, ինքը կարող է Դանիել Չերևա, ես իմ Սիմոնը Երևա, բայց ուղարկեք, պիտի որ անցնի իրանց մոտ, դե թե այս սկզբի խնդիրներից է, այն ժամանակ տեսնես որ թվին ինչ են մտածել, սենց են սարքել, հա, ու հրատես էր կես խնդիրը 2000 թվի սեպտեմբերի 21-ին են դրել, այսինքն այս կայքը, որից մենք օգտվում ենք 20 տարի է, ավել 20 տարուց ավել արդեն, որ այս կայքը գոյություն ունի, լավ, հիմա ասում եք գնանք Յուսակով, Յուսակոն երբի ավարտվել է, չէ՞։ Այո։ Հա, ավարտվել է, ու արդյունքներ կան, արդյունքներ կան,
Ես կարամ գրեմ Բրայան Դինին, խնդրեմ, որ Հայաստանից բոլոր մասնակիցների արդյունքները ուղարկի, Հայաստանից քանի օք են մասնակցել, ուրենք մենք 19 նոմոչար 19 հայանը Հայաստատեսակ 19 հոգի, որը կարող էր ավելի շատ լինել, պիտի ավելի շատ լինել, այսինքն ինչքան կոչ եմ անում, մեկ այլի մարդիկ կան, ես ոչ միայն ձեզ եմ ասում, ու մյուս խմբին եմ ասում, ես նաև ասում եմ այն խմբին մեծերի, որ Մուրադյան Լևոնն է պարապում, իրանցել եմ ասել, ու այս անգամ մոռացել եմ, որտեղ մի 4 հոգի Գյումրիից կան, պիտի իրանցել ասեի, այս անգամ իրանց մոռացա մեն գրեմ. Ոչ գիտեմ այդ գյումրեցիները, դուք տեսել եք այդ գյումրեցիների անունները առաջ քնում, որ մասնակցել են. Իրականում իրանց հետ, այնտեղ կարծեմ 4 հոգի են, քանի հոգի են, իրանց հետ պարապում են մեր ուսանողներից 2 հոգի, որոնցից մեկը գյումրեցի է, հայրենասիրական գործ ունի. Երևի նկատել եք, չէ՞, ես էլ եմ ինչ-որ հայրենասիրական գործ ունեմ. Նկատել եք, թե չէ, YouTube-ում, այնտեղ բացել եմ Սյունիքի, հա, դուք եք Սյունիքի հետ եք, չէ՞, հա, Սյունիքի հետ էլ եմ անում, դե հիմա մանավատ հիմա ես հետ պատերազմական է շրջանում, Սյունիքին պետք ամեն ինչով ես տենց մտածեցի, պետ չանշված են, որ ես Սյունեցի եմ ծնունդով, բայց անկախ դրանից այդ մարզը պիտի ուժեղ լինի իրոք, մենակ խոսքերով չէ, ու հավաքել եմ այնտեղ երեխի կա, Սյունիքի բավական դժվարությամբ հավաքեցի, բայց բոլոր քաղաքներից կան երեխեք սկսել եմ, բայց դեռ իրանց դա դժվարությամբ հատարվում, հիմա մենք ուզում ենք նայենք մի հատ բրոնզում, որ 1000 արել, ա բրոնզի արդյունքները տեսեք չեն դնում, առաջ դնում էին բոլորինը, բայց դե հիմա որ շատ են մասնակիցները, 5400 մասնակից, որոնցից 4173-ը, ես յուսակայում երևի ձեզ չեմ զգուշացրել, եթե գրանցվել եք, դե գրանցվել եք, չէ, մի հատ նորից ովքեր են լուծել, ես հիշում եմ, որ Անին արել է, Ֆիլյան էլ 1000 արել բրոնզը արծաթա դուրս եկել, Մարտին Անին էլ է 1000 արել, հա, 1000 ես արծաթում եմ, Մարտինը ճիշտ է, Մարտին անցած անգամ էլ արծաթա դուրս եկել, մյուսները ինչ են ասում, այդ միավորները հիմական, կարանք նայնք? Հիմա մենք բրոնզը չկա, տեսանք, որ բրոնզը չկա, արծաթներ իրանք հիմա մենակ դնում են, այս էլ չկա, չեն դրել միավորները, հա, չեն, դե ես կդնեմ, թե չեն դնի, ա, տեսը գոլդը կա հեսա, պլատինը կա արդյունքները, գոլդը կա արդյունքները, բայց սիլվերն ու բրոնզը չկա երևի մասնակիցների մեծ քանակի պատճառով, դե դուք ամեն մեկը ձեր գիտեք, չէ, հիմա սիլվերում ով քանի միավոր հավաքել, Մարտին ինչքան ունես, ինչքան, ես մի անգամ արել 100 եմ հավաքել, հա, 100 է, լավ, Անի դու հասցրիր մասնակցես սիլվեր, ես որ վերջացրի այդ բրոնզը, ես չգիտեի, որ բերին եմ ասցեմ, ես մոտ 2.5 ունեի մասնակցել, արդեն այդ ժամանակ, որ վերջացրել ենք, արդեն դեռ ժամանակ, մոտավորապես մի ժամ առաջ էինք սկսել, ինքը դրա համար էլ չունենք, այի մոտ շատ ոչ ստատ էլ ինտերնետը, մոտ մի ժամ առաջ էինք մտել, ընկեր Անդրեասյան, ու արդեն ժամանակը վերջացրել, լավ, հասկացա,
իսկ մեզ նա ինչ ասում։ Դեռ կարող եք ցիզերի երեք հատ խնդիրներն այլ մի հարցը։ Սպասի, հլա պիտի հանդիպանենք նրանց, ովքեր չեն մասնակցել։ Մեզները ինչ են ասում։ Ես բրոնզնեի, չն ասած այս անգամը ոչ մի հատ չկարացալ ու ձեմ անց։ Հա, բայց կարևորը մասնակցել ես։ Հա, մասնակցել։ Ես մասնակցել եմ մի հատ լուծել եմ ընկերան։ Ես ցել եմ մասնակցել։ Ես մի հատ լուծել եմ, մի հատ 12 հատից 5 հատ լուծել եմ։ Իմ մոտ մի հատ լրի մանց։ Դե հիմա տեսեք, ստեղ որ դուք գրանցվում եք, մի հատ մտեք ձեր պրոֆայլը, երևի լոգինը վերևը դես հիմա լոգին չեմ եղել։ Ահա։ Ու այնտեղ եթե չեք դրել, բերի հիր ու պետք է ընտրել results։ Չէ, դուք պիտի անպայման նշեք դպրոց ավարտելու տարին, որ համարվի, որ դուք դպրոցական եք։ Տեսեք, ստեղին անգրում են, որ մասնակցել են պլատինին 432 հոգի, որոնցից 261-ը դպրոցական են, ստեղ է տագրած։ Հլա մի հատ նայենք, տեսնենք, պլատինում մենք հայ ունենք, թե չէ։ Մեր այդ ոսկե մեդալակիրները մասնակցում, չէ մասնակցել։ Նայենք գոլդը, այն գոլդում հայություն կա, թե չկա։ Ես ուսա իրանցին եմ գրելու, ասելու ես ինչ կա, ես ձեզ ասում եմ մասնակցել, դուք չեք մասնակցել։ Ստեղ էլ չկա, չեն մասնակցել, չեն մասնակցում, այսինքն ես իրանց մարզի չին եմ ասելու, դե ո՞ն եմ ասելու, ասելու ես ինչ կա, ես ակն բաց եք թողնում։ Կարող է պետք է մեծ տարներով գրեիք այդ արամեն։ Չէ, կապ չունի, չէ, ինքը ճարում է, թե գուս մեծ տար փոքր տար։ Հիմա եթե ես մի հատ գրեմ չնը, ահա, այդ չինացիկը։ Ինչու կարճա է ցուցակ, ինչու կար ցուցակ։ Ամբողջական ցուցակը չեմ դրել, կարող եմ մասնակցել եմ, որ գիտի։ Նա ես իմանամ։ Հիմա Սիլվերի ինչն է գուզում։ Քանդիները։ Սաղ։ Սկզբից։ Հա, սկզբից գնանք սաղ։ Ահա, տեսնենք։ Պրոստ այստեղ ինչ սումական բաներ, որոնք մենք չենք անցել, ինչ պրոստ հետաքրքիր է տոնցել։ Մենք կարող ենք ստանդարտացնել հայերեն։ Ցուցադրում են իրանց Սա ես եմ թարգմանում, բայց որ թարգմանում եմ, հետաքրքիր բան, երբ որ թարգմանում եմ, ես չեմ հիշում։ Հիշում եմ մենակ այն դեպքում, եթե լուծում եմ, այն էլ ինչ-որ ժամանակ։ Սկզբում բոլոր կովերը պատմի։ Անտի արարք պատմեմ, ուրեմն կովերը սկզբից հենց շարած են իրանց համար, բան են շարքով, հետո սկսում են տեղափոխություններ անել այդ իրանց տված քանա ինքը հետ տալիս է թվերի քանակ այդ կովերի, հետո տալիս է ընդհանուր այդ ռակիրովկաների այդ քանակը, էլի հետո էլ տակը տալիս է, ասենք էստից էստեղ, էստից էստեղ, որ swap են անում։ Հհ, ասում է, որ այդ մի հատ ցիկլը այդ տեղափոխությունների, որ բրծնում է այդ իր տված քանակով, որ սաղ բրծնում է, հետո էլի է սկսում այտենց անվը այնց ավերջ գնում է, ասում է դուրս գներ ամեն կովի համար, թե քանի տեղում է եղել, քանի տարբեր տեղում է եղել։ Հասկացանք, չէ, ստեղ օրինակն էլ բացատրած է, օրինակն էլ բացատրած է, ու ստեղ թեստավորում է, ուրեմն 5-ը թեստում N-ը 100-ը, կովերի քանակը 100-ը, զույգերի քանակը 200-ը, դες 1-ից 5 թեստերը ինչ գրած այն է կանում, էլի։ Ես բան եի արել, առաջին 2 հատ ենթախնդրի հետ 1-ից 5-ի ու 6-ից 10-ի համար գրել էի լուծումը, բայց 6-ից 10-ի համար չեր անցնում, չեմ ամխի տենցել չէ։ Ես հասարակ լուծումը։ Այդ հասարակ լուծումը ինքնին ինքնին time limit պետքա ոչ չտա, բայց time limit էր տալի, որ հաշվում է ինքը 19-ից ավելի քիչ էր ստացվում։ Սպասի, ոնց ես անում։ Ստեղ ասում է
Ես 1-3-ի հետ ափոխում, հետո 1-2-ի հետ ափոխում, հետո 2-3-ի հետ։ Տենս։ Հա, ու ավերջ, հա։ Հիմա ինչքան ես կրկնում, որ համոզվես, որ էլ փոփոխություն չկա։ Կայ քարակուսի։ Հա, կան դեմ մոտ բաներ, այդ իրա ընդհանուր այդ մի հատ ցիկլի քանակ էլի, հա, բան։ Հալ քարակուսի։ Քարակուսի անգամ։ Ահա։ Բայց շատ չի, երբ որ կան 4000, հա։ Չէ, ինքը նո տենց time limit-ը մոտիկա, բայց time limit-ը պետք է չտա։ Time limit-ը ըստ քնքրի համար ուրախ որ դա գրած։ Ստոք գրած։ Երկու վայրկյան չի լինում։ Չեմ տեսնում ստեղ։ Time limit-ը։ Դեռ մեկ վայրկյան կամ երկու վայրկյան ալինելու։ Ահա։ Բայց դա նայք, հետո ես ընդդեղ նաև փորձեցի բան, երբ որ այտենց գրեցի լուծում ես, այդ կայ քարակուսի դեպքը չէր անցնում այդ վեցից արդեն այդ երկրորդ ընթախնդիրը չեմ ամխի, հետո ես փորձեցի իջացնեմ, սարկեցի ընդդենք կա անգամ 200, երկու անգամ էլ կրկնվի, էլի չանցավ, էլի time limit տվեց, այդ է արդեն չեմ ասկամ ամխի։ Հա, բայց վստահ ենք, չէ, որ ինչ-որ քանակությամբ կրկնություններից հետո մենք վերադառնալու ենք սկզբնական վիճակին։ Ներքին։ Դե սկզում 1-ից են թվերն են դասավորված։ Այդ 1-ից են թվերի դասավորությունը կոմբինատորիկայում կոչվում է տեղափոխություն։ Այսինքն դրված է տեղափոխություն, չէ՞։ Հիմա SVA-ը ինչ որ էլեմենտ են տեղերով փոխում են, մենք ստանում ենք ուրիշ տեղափոխություն, այսինքն ուրիշ դասավորություն։ Դա դա հայտնի բան է, որ տեղափոխությունները, որ վերադասավորում են, կամ մաթեմատիկորեն կարելի է ուղղակի ապացուցել, այդ բոլոր հնարավոր տեղափոխությունների քանակը n-ի ֆակտորիալ է, չէ՞, որը վերջավոր թիվ է։ Եթե մենք այս անվերջ անգամ այս փոփոխությունները երկու էլեմենտների անենք, մենք ինչ-որ պահի ստանալու ենք այնպիսի տեղափոխություն, որը եղել է, որ առաջ անգամ չի հանդիպում, ու դրանից հետո ցիկլի մեջ է ամենելու։ Այսինքն այս լրիվ լուծումը գտնելու համար, որ սահմանափակումներ չկան, այսինքն խնդրում եմ ինչքան ասում, որ չկա սահմանափակումներ, 15 15-ի համար պետք է այդ ցիկլը գտնել, որպեսի ցիկլը որ գտնենք, հետո պիտի նայենք ցիկլի երկարությունը ինչքան է, քանի քայլ կա միջև ցիկլի սկիզբը, կայից անենք, հետո կան բաժանենք այդ ցիկլի երկարության վրա, գտնենք մնացորդը, ու այդ մնացորդի համար մենակ կարանք անենք տեղափոխությունները, ոնց որ առաջ թեստերի համար ենք անում, մենակ այդքանի համար անենք, ու ստանանք պատասխանը, այսինքն ստեղ այդ ցիկլը գտնելու խնդիրն է, ինչպես գտնել ցիկլը։ Ես վախենում եմ, որ խնդիրը բերվում է գրաֆին, որովհետև ո՞նց։ Ասում եմ, այսինքն չեմ նկատել այն մտածումը, ինչ կարելիցում։ Հա։ Ինչ է գրաֆի բերվում, որտեղ ես 1-3-ի հետ ափոխվում, չէ՞։ Հետո 1-2-ի, 2-3-ի։ Հան սպասեք, ասում առաջի կովը կարա լինի 4 դիրքերում, այսինք առաջի կովը բոլոր 4 դիրքերում հայտնվում է, երկրորդ կովն է, բա ոնց է լինում, որ երրորդ կովը մենակ 3 դիրքում է լինում։ Այդ հետաքրքիր է։
Երորդը գալի մեկի հետ փոխում է գալիս առաջի տեղ։ Չէ։ Նա իբան երորդը չորրորդը դիրքում չի լինում։ Հա, ոնց է որ։ Դա ոնց այնում որ նայեք առաջին տեղ փոխության ժամանակ ինքը ամերիկան։ Ինքը գալիս առաջի տեղ, հետո առաջին երկրորդի հետ է փոխվում։ Այսինքն երրորդը գնաց երկրորդ տեղ։ Ա, հետո երկրորդ երրորդ հետ է փոխվում, ինքես երեք փոփոխություններ արդյունքում վերադառնում է իր տեղը։ Իր սկզբնական դիրքը, հա։ Հա։ Ու ինքը չի հայտնվում։ Ա, այս հետաքրքիր։ Պատի մեջ։ Ա։ Ես ուրիշ ուղղությամբ էի ուզում միտքը տանեմ։ Ա, ես կարծեցի, որ ցանկացած այդ փոփոխությունները եթե Անդրեի հետ ափոխում, Գենցեի հետ ափոխում, ու ասենք Անդրեի հետ ափոխում, ես կարծում եմ այդ նշանակում է, որ Անբերցենդեն այդ բոլորը բոլոր տեղերում կարող հայտնվեն, բայց փաստորեն տեսնում ենք, որ 2-1-ի հետ փոխում է, 2-3-ի հետ փոխում է, 2-4-ի հետ փոխում է, բայց 1-ը դա չի նշանակում, որ 1-ը, 2-ը, 3-ը, 4-ը բոլոր տեղերում կարող լինեն։ Հասովորտացնում ենք ընդհանրին։ Ոնց անել։ Մարտին, փաստորեն դու սրանից հավաքել ես 5 տեստ։ Հա, 6-ից 10-ը պետք է անցներ, բայց չանցավ։ Այնքան 20 տեստ, 5 տեստը քանի՞ մի օրա տալիս։ 100։ 100։ Դե, ավիճը պետք է ահա լավ, ահա ուրեմն մի սպայնց լա մի հատ մի ավարտել մի քիչ։ Լավ։ Ես մեծ խնդրից եմ ասես։ Չէ, մյուս խնդիրը պրոստը բան միացյալութի արել, ընտակ միատ առաջին թե ստանկը պանցկացրելի ու ուզում է միատ բան ստուգի էի, հետաքրքիր էր, արդեն ուղակի խնդիրը արդեն չեի մտածում է, լի բրծել էի արդեն, ուղակի իմ համար միատ բան էի ստուգում, ժամանակի հետ կապված էլ էի, թայն լիմիտ տալու, ինձ բռնեցի անցկացրեցի, այդ առաջինը պրոստը օրինակի վրա է անցկացրեց, ինձ թվաց միավոր չի տալու։ Լավ, ես խնդրում եմ ես այս պայն չեմ տեսնում, էլի լոծումը չեմ գտնում սրա վրա, պետք է մտածել։ Կամ էլ սպասել, մինչև իրանք կդնեն բացատրությունը։ Դե առնվազն այդ մոդելավորումը ինչ-որ ասում եմ, պետք է անեն։ Ուղղակի բա ինչի կարակուսի, ավելի քիչ հնարավոր չի, ավելի շուտ պարզել։ Դե բանենա որ չի կարող ինչ որ կակարակուսը փորձելով լոգիկ ինչ որ բան գտնեի երբայնքը ի՞նչա դրա կակարակուս համար ապացույցում ես թե ուղղակի փորձելով ես ուղղակի կարակել եմ ահա որտեղ կակարակուսի անգամ այս տեղափոխություններ անելը դա ինքը արագ է տեղափոխությունը բայց դու ընթացքում նաև հաշվում ես չէ թե որ էլեմենտը քանի դիրքում եղավ։ Դա ինչու՞ ես սեթում ես հավաքում, թե ինչու՞ ես հավաքում։ Բան, ես ընդք երկու ձևով էի փորձել, հիմա երկրորդը չեմ հիշում, բայց առաջինը, որ սկզբնականն արել էի, ինձ իրան որ զամբյուղը հավաքում է, էլի ինչ դիրքը եղել։ Ահա։ Հետո վերև անցնում էի, բայց այնտեղ միշտ ավելի արագ ձևերը հորինել, բայց հիմա չեմ հիշում։ Այդքան հիշողություն ունես, երբ որ այն 2000-ը, կոմոդ ստացումը 2000-ը 2000-ի վրա, չէ, երբ չափան զանգված պետք ունենաս, ամեն էլեմենտի համար պետք է զամբյուղ անես, չէ դուրս է գալիս, դե 2000-ը 2000-ի վրա կարելի է սահմանել տեղավորումը, հա, հետո ամեն էլեմենտի համար կարելի է անցնել ու հաշվել զամբյուղում, քանի տեղա մեկ դրած, նոցացը զրո են, հա, ուղակի այդ կարակուսին ադանդապաստնում։
Դա այնտեղ ասում եմ, ես փորձարկել եմ, ասենք կայտեղը, այդ կանքում կայտեղը դու որ մի քիչ փոքրացնում ես, սխալ է գալիս։ Որ չէ, նայեք, ասենք այդ կայտեղը դրեցի 200 մի հատ կայտեղը, կանքում 200 դրեցի։ Բայց էլի այդ 6-ից հետո time limit էր տալի, չեմ ամխի, էլի։ Կարող է հարցն այնս է, որ կարող է ինչ որ չեմ ամ սամանի ցելում էր, բայց ստուգել եմ էլի ձեռով, չպետք է էլի որ հելներ։ Դե ամեն դեպքում գոնե այդքանը կարելի կարելի գրել, ո՞վ չի գրել։ Հետո մնացածի վրա համանկացել։ Այս պահին իմ մոտ եկել այն միտքը, որ եթե մենք պարապենք այս Յուսակոյի խնդիրների վրա, սրանց վրա աշխատելով, պարապելով ահագին կուժանանք։ Լուծումները ուսումնասիրելով, սովորելով, եթե ինքնուրույն չեն կարող գտնենք, սա լավ առաջ գնալու ճանապարհներից մեկն է։ Լավ, այս խնդիր ես կան, չի ստացվում հարավոր, հեսա դասամիջոցը, բայց մենք կհասցնենք մյուս խնդիրը բացել, երկրորդը, հա, no time to paint. Այստեղ ինչ ասում, այստեղ նա որ ցանկապատեր ներկում, 26 գույն ունի։ Բոլոր տարեր անգլիական, ասում է, որ ինչ-որ ինք տալիս դա ցանկապատի երկարությունը, ու ասում է, ինք ոն ինչ ձևի է ուզում ներկի, A, B, C, D, ինչ-որ տարերով են, ու… Հիմա նայենք, ուզում ենք երկրորդ խնդիրը նայենք, ու Մարտիններ հա պատմում ստեղ ինչ ա ուզում։ Այստեղ տալիս է պատի երկարությունը, այն պատը հետերի սարեն կազմված շարաց տարբեր ընթացքում։ Տալիս է երկարություն ու տալիս է հետո հենց ցանկալի բանը, որ ինչ գույնի պետք է լինի, այն ինչ ամեն մի բանը ինչ գույնի։ Ահա, սա այն գույնը, ինչով որ վերջնական տեսքը սենց պետք է լինի։ Հա, այստեղ ասում է, որ ամեն մի գույնը ինչ որ տարա այդ AB-ի A-ից դեպի Z։ Այս տարերը գույներն են նշանակում։ Ու այստեղ ասում է, որ ոնց որ A-ն A-ից դեպի Z, թե հակառակը հիմա չեմ հիշում, բանը ավելի մութ է գույնը լինում։ Ու ասում է, որ մութի գույնի վրայից կարաս ներկես, բայց մութ գույնի վրայից չես կարա բաց ներկես, այդ ինչ որ այդպես բան կար ոնց որ, հա։ Ու հետո այդտեղ ասում է, որ ինքը տալիս է ինչ որ Q քանակությամբ ձախ աջ կողմեր, որ պետք է ասենք, եթե այդ կողմերը բաբշե չներկենք, քանի հնարավոր, ինչքան ամենաքիչը, քանի կպնելով կարանք բանանենք, ներկենք այդ սաղ։ Հա, ես հիշեցի ես խնդրի պահանջը։ Այս օրինակը, որ նայենք, ստեղ որ ասում է 3-6-ը մենք որտեղ պիտի 1-ից պիտի հաշվենք, չէ՞, 1-2, այս է 3-4-5-6, սա, այսինքն այսքան տեղը կարանք չներկենք, պետքա չներկենք, որ բաց մնա։ Չպիտի ներկենք, չենք ներկում ես քանդերը, այն մնացածը, դե AB-ն 2 անգամ տեղ պիտի ներկենք, որ ներկվի, վերջին 2 անգամ պիտի կսենք, CB-ն էլ 2 անգամ, դրա համար պատասխանը 4-ը։ Իսկ եթե մենք չներկենք 1-4 կտորը, այսինքն այս քանը, որ չներկենք, մնա այնքանը, այնքանը մենք ոնց ենք 3 գույնով ներկում, 3 վերցնահարվածով,
Սկզբում բոլորը A ենք դնում, հետո երկրորդից սկսած բոլորը B, հետո վերջից երկրորդը C։ Հա, դենս դառնում է 3 գույն, հա։ Պետք է այդ մինիմալ ներ կսելու այդ քանակները գտնենք ամեն ինտերվալի համար։ Ստացվում է ոնց որ մուլտիթեստ է, էլի, ամեն ինտերվալի համար մենք առանցին խնդիր ենք լուծում։ Հա։ Հա, սահմանափակումները ես ստեղ նույնիսկ եթե մենք ուզենանք ամենահասարակ ձևով լուծել, ոնց կարելի անել։ Հաստատ ունենք ինչ-որ մի հատ հատված, դե այդ չներկելու կտորը, որ անում ենք, մենք ունենում ենք երկու առանձին մաս, որոնց համար պետք է խնդիրը լուծենք։ Ահա։ Մենք ասենք մի հատ այնպես մաս ենք նայում։ Ինչ սկզում փորձենք A գույնը, A գույնով ներկենք ինչքան որ պետք է, բայց ոչ թե հատիկ-հատիկ ամեն անում, այլ գտնենք առաջի անում ու գտնենք վերջի անում, ու այդքանը մենք մի հարվածով ներկում ենք։ Հետո որ անցնենք B-երին, հաջորդ գույնին, հաջորդ գույնը արդեն տես չի, որ մի հարվածով պիտի ներկենք։ Մենք պիտի նայենք, եթե առանքում A-եր կա, A-երին պիտի ձեր չտաք, նախորդ գույներին պիտի ձեր չտաք, իսկ են մնացածը կարող ներկենք։ Նախորդ գույները խզում ենք, թողնում ենք, մնացածը ներկում ենք։ Հիմա կախել էր, որ խնդրեմ մեր կարճ կասեք հիմա բանը, պահանջը խնդրի։ Պահանջը սենց է, ասում մի հատ երկար ցանկապատ կա, ու այդ ցանկապատը պետք է ներկել, այս ABCD-ն սրան գույներն են։ Այսինքն այդ ցանկապատը տախտակներից է կազմված, այդ ուղայած տախտակներից, ու ամեն տախտակը պետք է ինչ-որ մի գույնով ներկենք, հա։ Այսինքն այս մուտքային տվյալները սկզբում տված է ցանկապատի երկարությունը, որը կարող է լինի մինչև երևի թե շատ երկար, 100,000, հա, սկզբում այդ ամբողջ երկարությունը տված, հետո, բայց սենց բան կա, հետո տված է, թե ոնց է պետք ներկել, հա, վերջնական տեսքը ոնց պիտի լինի, բայց ասում է, այս բեսիկովը, որ ներկում է, ինքը պիտի ինչ-որ կտորներ թողնի չներկած, խնդիրը բարդացրել են, էլի, ու ինքը որ ներկում է, այս գույները, որ 26 գույնը, պետք է այս գույները ամենաբաց գույնը, ասեց ամենամուգ գույնը, ու կարելի է բաց գույնը քսել, հետո վրայից մուգ գույն քսել, բայց հակառակը չի թույլատրվում, ու մենք պիտի նենց անենք, որ այդ վրձինը, որ մի հատ քսում ենք, ինքը ներկում ասենք ինչ-որ քանակությամբ իրար հետևից եկով ցանկապատ, չէ, տախտակ, պետք է այդ վրձնի կպնելու, այդ հարվածների վրձին քաշելու այդ գործողությունների քանակը մինիմիզացնել, խնդիրը դա է։ Հիմա ես փորձում եմ իդեա ասել, սենց համապատրաստից, գոնե ես առաջի բանի համար, առաջի ոնց որ ենթախնդրի համար հեշտ տեստերը, ու ես սենց եմ մտածում, փաստորեն ամեն անգամ մի հատ կտոր սենց հանած առանքից, հա, այսինքն մեր ցանկապատը բաժանման երկու մասի, ոնց որ ամեն մասի համար առանցին պետք է խնդիրը լուծենք, հիմա առաջարկում եմ սենց բան, դե հերթով պետք է գույների վրայով անցնել, այս միջով 26 գույն ունենք, A-ի համար պետք է գտնել այդ կտորում ամենաառաջի ան ու ամենավերջի ան, ու այդքանը ներկել, այսինքն առաջի գույնը մենք միշտ մի հարվածով ենք ներկում, ավելորդ քայլեր չենք անում, իսկ հետո ամեն հաջորդ գույնը, ամեն հաջորդ գույնի վրայով որ անցնում ենք, որպեսի մինիմիզացնենք այդ վրձինը քսելու գործողությունը, մենք այդ գույնի ասենք առաջ տարը գտանք, չէ, հետո առաջ են գնում, այս նպատակային զանգված վրայով ենք առաջ գնում այս սիմվոլների, իրա միջև երկրորդ տարը
այդ առանքում արդյոք ավելի բաց գույներ կան։ Եթե ավելի բաց գույներ կան, եթե հանդիպեցինք ավելի բաց գույնի, ուրեմն մենք այդ բաց գույնին ձեռք տալու իրավունք չունենք։ Ուրեմն ընդհատվում է, ուրեմն վրձինը պիտի էլի օգտագործենք, հա, վրձինը օգտագործումը շատ անում է։ Բայց եթե ավելի մուգ են, ագա ալգորիթմը էլի, մենք ներկելով գնում ենք։ Այդպես փաստորեն հերթով անցնելով կարող հաշվենք այդ քանակը, բաց է իդեան։ Ուսումը մոդելավորում ենք էլի այդ ներկելը։ Այդի մենակ առաջնի համար է, թե երկրորդին կարող անցնի։ Դա առաջինը հաստատ կանցնի, երկրորդի համար փաստորեն դեռ ինչքան է գնում։ Այնտեղ այնը ի՞նչ է, այնը… Այնը երկրորդի համար 5000 է, այս ինտերվալներն են 5000, հա, ինտերվալներն են շատ։ Փաստորեն ես ասում եմ ամեն Q-ի համար, ամեն Q-ի համար 26 անգամ N լուծում, դարմա 26 N Q, 26 անգամ N անգամ Q, որը 5000-ի քառակուսին հարցա, կլինի թե չլինի։ Կարոչանցնի։ Ինգեր Անդրեասյան, իսկ եթե մենք 26 գույնի վրա էլ չանցնենք, ուղղակի սինանելուց նայենք գույները ու մի հատ զանգվածի մեջ պահենք օրինակի համար ունիկալ գույները, էլի, օրինակ առաջին օրինակում մենակ ABC-ն ունենք, մենք պետք չի անցնել ABC-ը։ Հասա, բայց վատագույն դեպքում լինելու է 26 գույն։ Դե հա, վատագույն դեպքում, բայց դե դեպքեր կլինեն ամեն դեպքում, որ հա, այդպես կարող է ինչ-որ թեստեր հաջողացնենք այն 5-ից 7 թեստերից։ Միավոր ուսա, այս հյուսակոմ թեստերով է, էլի, ինքը ենթախնդիրներով չի։ Ինչ անդրեսյան։ Ահա։ Բան, այդ 19-ից ավելի փոքր է այդ 26 անգամ բանը, այդ 5000-ի քառակուսին։ Հա։ Իսկ 19-ը դու համարում ես մի վարկյան տեղավորվում, հա։ 19-ը 2 վարկյան, չի։ 8 անգամ 18-ն է, կարծեմ, մի անգամ, մի վարկյանը։ Չէ, 4 անգամ 18-ը։ Իրական դա համակարգչի արագագործություն չա կախված։ Ահա, միջին հանած է դիտը։ Իսկ կարանք, ստեղ գիտեք ինչն ավատ, որ ես ինտերվալները, որ տալիս են ամեն ինտերվալի համար, որ պետք է լուծել, այդ իմ ասածը ստացվում է, եթե նույնիսկ նույն ինտերվալն են տալիս, մենք էլի լուծում ենք երկրորդ անգամ։ Գիտեր Անդրեասյան, բայց ձեր լուծումը այն քառակուսի էր աշխատում։ Իմ լուծումը այն քառակուսի էր, անգամ Q, այն անգամ Q, անգամ 26։ Ամեն տարի համար անցնում ենք տողի վրայով։ Ահա։ Իսկ հետաքրքիր է, այս առանքի ինտերվալը, որ հանում են, եթե մենք ամբողջը կարողանանք ներկել, դա մեզ դա կարանք օգտագործենք այդ հանած ամբողջից ստանալ այն երկու կտորը, թե դա… Ամբողջ ներկելը, ամբողջ ավելի քիչ քայլերով է ներկում, քան թե ոչ ամբողջը։ Նայեց որ դեպքում, նայեք ընկերներ, ասեն գիտեք, այստեղ ոնց է կարելի անել։ Ահա։ Այստեղ կարելի է, որ տենց ստանում ենք տողը, կարելի է սաղ հաշվել, այսինքն տեսնել մի հատ ընդհանուր այդ սկզբնականի համար առանց այդ հանելու ինչ-որ բան հաշվել, տեսնենք ինքը քանի քայլով կատարվում ամենաարագ ձևով, ու հետո ամեն մի տված այդ բանի համար այդ միջակայքի էլի, որ պետք է անենք, մենք նայենք, տեսնենք, թե ինչքանով խանգարում, ու հետո տարբերությունը դուրս բերենք։
Հիմա դուք այս օրինակը որ նայում եք, sense ընդհանուրն էլա, չէ՞, 3 քայլ առնում։ Թե 4 առնում։ Ընդհանուր քանի քայլ է։ 1, 2, 3, 4, ես տեսնում 4 քայլից առնում ընդհանուր։ 4։ Հա, 4 քայլով առնում։ Չէ՞։ Սկզբում այսքան այն քնքում, չէ՞, հետո 2-ը բեն քանում։ Հետո 2 քայլը պետք է այս փոչի համար։ 4 քայլ, ամբողջը 4 քայլով ան 2։ Եթե ամբողջը 4 քայլով, իր մասը կարա ավելի շատ քայլով ներկուի, թե չի գերազանցի մասի ներկումը ամբողջի ներկումին։ Ինչ որ մաս ներկելը չի կարա 4-ից ավել լինի։ Ահա, իսկ բայց պակաս կարա էլի։ Հա, պակաս, հա։ Դե օրինակ ABB-ն 2 քայլով լինում է, բայց ընդհանուր 4 քայլ է։ Չէ, բայց չի կարան, այս նիվոր ավելի շատ լինի, որտեվ մարկեմ։ Չէ, մասը ասացը ոչ թե 2 մաս իրար հետ, մի մասն էլ, առանձին մասը չի կարան ոչինչ շատ լինի։ Դե, հա, բայց 2 մաս իրար հետ, բայց 2 հատ մասը իրար հետ կարող է ավելի շատ լինի։ Այդ մի հատ այն գլի։ Մենք 2 մասը պիտի ներկենք, է։ Հա, դա ընդհանուր գումարն է, ոչ թե։ Հա, 2 մասը երևի կարող ավելի շատ լինի։ Հա, դա իհարկե։ Նայեք, եթե ստեղից մենակ մի հատ անենք խանում։ Չէ։ 2 անգամով պիտի ներկենք այս ABB-ն։ Ա 3 3 3 ստեղը 3, այսինքն դարով 5, հա, դարով 5, որը ավելի շատ է քան ամբողջը, հա։ Իսկ կարող է պետք է այս ինտերվալները դասավորել, սորտավորել։ Եթե իրանք սորտավորված լինեն, մեկի համար հաշվածը մենք կարանք, մյուսի համար օգտագործենք։ Թե չենք կարող։ Ինգեր Անդրեասյան, մի անգամ էլ կասեք, չլսվեցի մոտ։ Ասում սենց միտք էլի, եթե այս ինտերվալները, որ մենք պիտի լուծենք սրանց համար։ Դե հա, պատասխանը մենք պիտի այս հերթականությամբ տպենք, բայց իրանց ամեն մեկի լուծումը մյուսից անկախ է։ Այսինքն մենք պարտադիր չի սրանք լուծենք այն հերթականությամբ, ինչ որ մեզ տալիս են։ Եթե մենք փոխենք հերթականությունը, ինտերվալները սորտավորենք ըստ ծախ ծայրակետերի, դեպքում մեկի համար որ լուծել ենք կարանք, դա օգտագործենք մյուսի համար լուծմանը։ Անկանդրը ասում է, այդտեղ օգուտ տալիս է վերջ դեպքերում, բայց այնտեղ ավերջ դեպքերում այլ միշտ էլ անցը տալիս է օգուտ, որ ընդհանուր ինչ որ մի հատ կետը ընդհանուր է ու արդեն մեկը արդեն լուծած կանք։ Բայց այո, այսինքն դինամիկ ծրագրավորման կարգի բան ենք էլի ուզում անենք։ Այ չգիտեմ, դինամիկ կարանք ունենք։ Դինամիկը բայց չենք անցեցես այդ։ Չէ, դե որ ասացիք սորտավորենք, ինձ թվաց ուզում եք նենց անենք, որ մի մասը դիտարկելուց այդ մասի արժեքը պահենք, որ հենց որ հաջորդ դեպքին անցնենք, արդեն օգտվենք այդ դրանից, ոչ թե նորից հաշվենք։ Դե կարելի է օգտվել, բայց դա երևի էլի չի անցնի, որովհետև էլի դանդաղ է ստացվում ընդհանուր բանով։ Անտախ նույնս կանանք անենք, ոնց որ ասենք 2-4 ու 2-5 դեպք, լավ չէ, 2-4 ու 2-6 դեպք ենթադրենք, անտախ 2 հատ միավորը միատ կանանք նենք, որ ինքը
առանձին մի հատով էր ներկում էդի, թե բաներ, ինչ-որ կտրվածքից ենկոմից, ինչ-որ Y-ով, էդ X-ով ինքը ներկում էր, էդ երկու, եթե գտնենք, տենց կարանք հաշվենք. Ահա, սպասեք, մենք կարանք խթի լուծենք ծանկացած պրեֆիքսի ու ծանկացած սուֆիքսի համար, պրեֆիքսը սկիզբնա պրեֆիքսը, այսինքն, եթե մենք լուծենք, երբ որ այս մի հատը սա մի գույնով ենք ներկում, այս երկու հատը երկու գույնով ենք ներկում, այս երեք հատը երկու գույնով ենք ներկում, այս չորս հատը, եթե դրանց բոլորի պատասխանները մենք ունենանք, չէ, համ սկզբից, համ էլ այս կողմից, եթե ունենանք, հետո այս ինտերվալը, որ ասում հանում ենք, այդ դեպքում մենք վերցնենք պրեֆիքսը միջև երկու, սուֆիքսը 7-ից ենկով, հա, որտեղ սրանք էլ են, չէ, համվում, արդեն պատասխաններ ունենք, իրար գումարենք, ասենք ես սա, հա, բայց այդ դեպքում մենք պիտի կարողանանք խնդիր լուծենք ցանկացած պրեֆիքսի համար, իսկ դա իրոք հնարավոր է, դինամիկով կամ ինչ-որ ձևով անել. Այսինքն, եթե մենք հիմա սենց մտածենք, եթե մենք ունենք պատասխանը ինչ-որ կտորի համար, ու հիմա մի հատ տարը ավելանում վերջից, այդ դեպքում կարանք ինչ-որ ձևով հաշվենք, թե ավելացած տարը ոնց հապխխում պատասխանը։ Սենց չի լինի, եթե այդ տարը հավասար է դրան նախորդ տարին, ուրեմն պատասխանը չի փոխվում, եթե դրանից փոքր է, էլի չի փոխվում, իսկ եթե դրանից մեծ է, արդեն փոխվում է, նկատի ունեմ, նայում ենք A, B, B-ն այդ մեծ է, ուրեմն պատասխանը մեկով ավելանում է, եթե լինել օրինակի համար A-ի փոխարեն B ու մեր մոտ լիներ A, ասենք, որ ամփոքր աբեից ու պատասխանը նույնն է մնում։ Երևի մի քիչ անի ասած ընդհանրացնենք, այս տարը, որ ավելացել է, Մարտին էս է ուզում ասի, պիտի սենց գնանք դեպի ձախ, գնանք մինչև հաջորդ այդ նույն տարից, ու եթե դրանց ընթացքում ինքը ավելի փոքր բան կա, ինքը չի փոխվում, պլյուս մեկ լինում, եթե դրանց ընթացքում ավելի բան փոքր տար չկա, եթե կամ հավասար, եթե ավելի փոքր տար չկա, չի փոխվում, ինքը կարող է ընթացքում բան անենք, հետո արդեն վրա նույն ձև ներկենք։ Ահա, եկանք ինչ-որ հետաքրքիր լուծման, ահա, հիմա հաշվենք սր արագությունը ինչքան է դառնում, մենք վատագույն դեպքում ամեն տարի համար միջև եզրը գնալու ենք, այսինքն սա տողի վրա մենք մի հատ 40-ային նախահաշվարկ ենք անում, բայց հետո այս հարցումներին ամեն հարցմանը արագ բանաձևով պատասխանում ենք, այդ նախահաշվարկը դառնում է տողի 40-ի, այսինքն եթե n-ը 5000-ը, 5000 քառակուսին մեզ մոտ կանցնի մի վայրկյան։ Բայց n-ը միջև 15 աստիճան չէր գնում, ընկերանջի ասի։ 15-ը դե չի անցնի, 15-ը այդ քառակուսայինը չի անցնի, բայց 5000-ի դեպքում, այս 5000-ը կանցկացնենք, հա, 5000-ի քառակուսին հույս կա, որ կանցնի։ Այդ բացեք, կարանք կրկնենք հետ լուծում ընթացիք, ուզում եք ասեք, ծանկացած երկարության համար հարշում եք, թե ինքը ինչ կանա, ավիշտ ծանկացած այլ, ասենք, մեկիտ ինչ-որ X, ու ասենք, թե, ուզում ասամ։ Ողի ծանկացած մասերի համար նայում ենք, նախածանցի ու վերջածանցի համար։ Ոտենց պահում ենք, հետո էլ ամեն մի բանի համար տենց գումարում ենք, հետո։ Ես կտորը մեզ մոտ հանացա, մենք նախորուկ հաշվել ենք, ես քանի համար քանի քայլ պիտի անենք, ես քանի համար հաշվել ենք նախորուկ, ու սրանք ուղղակի վերցնում գումարում ենք, ասում ենք պատասխանը։
իսկ այդ հաշվելու պահը ինչ արագ ձև արեցիք, ասեցիք, որ ամեն հաջորդի համար այդ տեսնենք ինչ տարա, ուտենց նախորդին հետ համեմատենք, ուտենց ստանանք հաջորդը, հա, ես տեսնում եմ, որ կարելի արագացնեն, սենց արեցինք, ասենք ես բեին ենք մենք հասել, հա, միջև ես բոլորի համար հաշվել ենք, հա, հետ են գնում, որպեսի գտնենք նախորդ բեն որտեղ է եղել, գտանք, եթե այդ արանքում ավելի բաց տարենք հանդիպում, ուրեմն այս բեն մենք չենք կարող նախորդի հետ ներկենք, առանձին ենք ներկում, հետևաբար այդ քանակը ներկը կսելու մեկով մեծանում է, E-1-ի հետ համատացելի։ Այստեղ ավելի միջ ավելի արագ բանել կա այստեղ։ Ահա կարա ստացես ավելի արագ, ահա։ Ոչ թե գտնենք, այլ ընթացքում տենց համեմատենք խոսքի, եթե մինչև բ գտնելը, այս չէ, էլի, այդ գնում ենք բ այդ մեր տարից, եթե այդ տարից ավելի փոքր գտանք, ստոպ ենք տալի ու արդեն ասում ենք, որ իբր պլյուս մեկը լինում, այդ պետ չի էլի մինչև հաջորդ։ Այսինքն սա մենք կարանք սենց պատկերացնենք, այից բ աճում է, հետո աճում է, հետո նվազում է Ա, հետո Բ, Ց, Բ, մեզ մոտ սենց գրաֆիկ է դառնում։ Հիմա դու ասում ես, դե ես ան մի քայլով, երկու հատը երկու քայլով, եթե նույնը նա նշանակում է, նշանակում է, որ չի փոխում քանակը, բայց մա ոստեղ իջավ Ա, ստերում է ինչ ես ասում, մեր տարը որն էր սկզբնական, ահա թե ինչ, այո, հա, չէ, եթե ինչ է երկու, ես էլ չի փոխում այս դեպքում։ Հա, նկատի ունեմ, եթե այդ այ, եկեք այով չանենք, բաց այդ վերևն էլ դա է, այդ եթե այստեղ իր մակարդակից իջնում է, մենք արդեն ստոպ ենք տալու, արդեն կարենք հաստատ ասենք, որ պլյուս մեկ է լինում։ Իր մակարդակը որն է, եթե սա ավելի իջներ, հա, այտենց, այսինքն գայինք այնպիսի տարի, այնպիսի կետի, որ մինչև է չի եղել այդպիսի կետ, այսիք կարար ստեղ ուրիշ լոկալ բաներ ունենար, դա չեր փոխում, լոկալ մաքսիմներ մի ուներ ունենար, այս նայք, այստեղ որ մեր տարից գնում ենք ստուգելով տենց, մեր մոտ տենց է դառնում, որ մենք ստուգում ենք, younger and better looking. Oh, yeah. Well, that's true. Yeah, yeah. That goes without saying. I preach it. That goes without saying. I preach it. That goes without saying. I preach it. Yes. Just on this. I'm not going to sit here too much. No, I'm not going to sit here too much. Հա, մեր մոտ նենց է փաստատիս դառնում, որ մենք այդ մեր տարից ստուգում ենք, մինչև որ չհանդիպենք կամ այդ տարից, կամ էլ մի ավելի փոքր։ Ուզում ես ասել, մենք կարանք ամեն տարի համար այդ ստուգումը ոնց անենք, որ արագացնենք, էլի։ Իրական տարը են, չէ, 26 հատ են, այդ 26-ի հանգամանքը կարանք օգտագործենք։ Դե մի անգամից կարանք իմանանք ամեն տարի նախորդը որտեղ է։ Կարանք միշտ պահենք ամեն տարի նախորդ տանը, դիրքը։ Կարանք նայենք այդ ամեն մի տարի ամենահեռու դիրքը։ Վերջի դիրքը կարանք ունենանք։ Բայց արանքում ինչ կա։ Հասկացանեք, այդ որ մենք ամեն դեպքի համար նայեցինք, ոնց կարում այս պատատրը մի քիչ շատ խառը բանը ստացվում, բայց նայեք, ասենք թե մենք ունենք ամեն մի տարի վերջին գիրքը, չէ, ինչ-որ զանգվածում ունենք, հա, տենց մենք տենց մեր համար տենց ստուգում ենք ամեն մի բանը պլյուս մի տարի ավելացնելով հերթով, ու ասենք ցանկացած մի տարի դեպքում, այսինքն երբ որ ավելացեցինք էլի մեր տարը,
նայում ենք, տեսնում ենք, թե եթե այդ տարից բոլոր ավելի փոքր տարերը, այս մերքեն, չէ, այդ տարից ավելի մեծ տարերի դեպքում, եթե ոնց կարամ ասեմ, մերքեն, ահա, ավելի փոքր տարերի վերջի դիրքերը, I like to think that I'm a little bit younger and better looking. Oh, yeah. Well, that's true. Yeah. That goes without saying. Ես բռնացի։ Ես նարեկի մոտ եմ։ Այդ միացումներ անգլերեն։ Հա, դա, հա։ Ամեն տարի համար, այսինքն մենք դրանով ինչ ենք արագացնում, որ ոչ թե այտենց հետ են գնում միջև այդ տարի մյուս բանը։ Այլ միանգամից ունենք էլի սաղի համար։ Մենակ նայում ենք իրան նախորդներին, իրան նախորդ տարին, այսինքն ամենաշատը այդ մեր ցիկլը 25 երկարություն անելու։ Դա վատագույն դեպքում, եթե Z-ն ա։ Չէ, ես ուրիշ մտնում եմ ասում, ավելի արագ ընկեր Անդրեասյան։ Հա, ինչն ա կոմիտկը։ Այսա ասեմ, նայեք, փորձեմ գծել, բայց չեմ ամոնց կարամ այս ձևակերպում, շատ խաղը խառը բան է, բայց նայեք։ Բայց իմ ասածը պարզ է։ Չէ։ Չէ, չի հասկացան դա։ Ես ես էի ասում, ասենք ես B-ն ենք, չէ՞ հասել։ Մենք ունենք ոչ միայն ես B-ի վերջի դիրքը, A-ի վերջի դիրքն էլ ունենք։ Ուղղակի վերցնենք իրա նախորդ տարերի վերջի դիրքերը, համեմատենք իրա վերջի դիրքի հետ։ Ու եթե ունենք նախորդ տար, որի վերջի դիրքը ավելի մեծ է, քան թե մեր վերջի դիրքը, ուրեմն մենք այս տարը պիտի առանձին ներկենք, պլյուս 1 ենք անում։ Հա, ես մոտավոր ավելի։ Հիմա քան ասա։ Հիմա քան ասա։ Հիմա ասում ես նայեք, հա։ Տենց մենք գնալով տենց նայում ենք էլի սաղ տարերի բանը մենք ունենք ինչ որ մասիվ մեջ չեմ ասում ինչ որ structure-ը ինչ չեմ տենց պահել ենք այդ տարերի համար իրա ձևը ինչ ինչ վիճակում են հիմա իրանք այդ վերջին տարը դիրքը ասենք ունենք որ ասենք վերջին ամերիկան վերջին ասենք թե B-ի դիրքը 5-ն է ընդհանրենք հիմա ասենք թե C-ի վերջին դիրքն էլ 4-ն է։ Նկատի ունեմ հիմա ոնց պատասխանեմ մերքյան։ Իսկ մեր տարը ինչա։ Ընթացիկ տարը։ Մերքյան ձևակերպում որ հասկանամ ոնց պատասխանեմ։ Ինքեր Անդրեասյան իսկ այստեղ կարևոր չի առաջին տարի բանը դիրքերը։ Սկզբում բոլորի դիրքերը մինուս մեկ ենք դնում, եթե հետո տարը, որ հանդիպում է, նայում ենք իրա վերջի դիրքը, միատ զանգված ունենք, անը լաստը, լաստ պոզիշնը, նայում ենք իրա լաստ պոզիշնը, եթե մինուս մեկը, որը մեզ տարը առաջին անգամ է հանդիպում, հետևաբար ներկա պետք իրա համար, ու մենք պլյուս մեկ ենք անում, պատասխանը նախորդ ի մինուս մեկի պատասխանից։ Իսկ եթե մինուս մեկ չի, ուրեմն տարից արդեն կա, որտեղ արդեն պիտի ստուգում անենք, տեսնենք, կամ պիտի ներկերի քանակը մեկով ապելանա, կամ էլ պիտի նույնը մնա։ Դրա մեջ չէ խնդիրը։ Մարդին ինչ-որ կետ էր նկարեց։ Նայք, այդ մենք massive մեջ, այդ ինչ-որ structure-ի մեջ, մենք սենց սաղ տարրի համար բաները պահել ենք, չէ։ Հիմա եկանք ասենք թե այս C-ն, չէ, C-ն մեր եկած տարը C-ն հանդիպեց։ Հիմա մենք C-ից սաղ մեծ ավելի տարերի բաները, որ ասենք թե մենք հանդիպել ենք C-ից ավելի մեծ տարեր վերջնական ինչ որ բան։ Մենք այդ դրանք նենց ենք անում, որ ասենք թե վիճակը նենց ենք անում, որ եթե մի հատ էլ հանդիպենք դրանից, պլյուս 1 ենք անելու, այսինքն ասենք թե այստեղ ինչ-որ D ունենք, ու այստեղ ինչ-որ տեղ ընց D հանդիպեց, դրանց ընթացքում արդեն մի հատ ավելի փոքր մի հատ C կա, որ չեն կարա այլ նենց մի ընդհանուր սաղ ներկենք, ու հետո ընց ստացվի։ Ու ուզում ասեմ ամեն մի ինչ-որ տար հանդիպելուց իրանից ավելի մեծ տարերի այդ ստատուսը փոխենք, սարքենք նենց, որ +1 պետք է լինի, երբ որ հանդիպենք նույն տարից։
Հասկացա։ Հիմա դու ասում ես համձախ նայենք համերա աշնանենք։ Չէ, չէ, չէ։ Ասենք թե մենք ինչ-որ A, B, C, D, ինչ-որ տես բան ունենք, ասենք թե սրա վերջին կետը 1, օրինակ եմ ինչ-որ բերում, անկապ թվեր, ասենք թե սրա վերջին կետը 2, սրան 4, ինչ-որ տես բաներ։ Հիմա ուզում ասեմ, որ այստեղ մենք ունենք, ենթադրենք D-ն 1-ը, այստեղ D ունենք, ասենք, այստեղ 1-ը իր բանը։ Հանդիպեցինք C-ը, Չեից վերև սաղ տարերը մինչև Z, իրան ստատուսը դնենք, եթե իհարկե հանդիպել ենք, դնենք նենց, որ ասենք թե սրակտի մեջ նենց ենք անում, որ հասկանանք, որ պլյուս մեկ պետք անենք, եվ որ հաջորդ դն հանդիպենք, որով հետև իրա այդ վերջին դն, որ մենք ունենք, ինքը մենք չենք կարա նենց անենք, որ նենց ընդհանուր ներկենք սաղ, ինքը ամեն դեպքում արդեն պետք է պլյուս մեկ լինի, որովհետև դրանց ընթացքում, դրանց արանքում յա ց կա։ Ա, ոնց որ սկսեցի հասկանալ, այսինքն… Ուզեմ ասեմ, ամեն մի տարը, որ մենք ստանում ենք, թազա, մենք դրանից վերև բոլոր տարերի բաները… Ոնց որ նախորդ պատրաստում ենք էլի, նախորդ մեծ բոլոր տարերին զգուշացնենք, որ դուք շանս չունեք նույն գույնով ներկվելու էլի, ձերը պիտի ավելանա։ Իրանց մոտ խզումը առաջանում։ Բան սպասի, խզում, այսինքն իրանց էլի մինուս մեկ սարքենք։ Ոնց որ չնեն էլի, ոնց որ չնեն։ Դու հայլ, ոնց որ շանս չկա, որ տենց պլյուս մեկ ալնելու ամեն դեպքում։ Բենք է նույն վիճակին, իրանց մինուս մեկ սարքենք, իսկ մենք երբ որ տեսնում ենք, որ մինուս մեկ ա, գույն ենք ավելացնում։ Հա, ճիշտ է, հա, տենց։ Ես ջնջենք սող մի հատ, կարակ դու ինենք։ Կարամ էլովի, բայց ինա ջնջեցիր։ Հայ, ջնջեցի սող։ Լա, ես խնդիրը տեսեք, մտացեցինք այս խնդիրների վրա, դրամար եմ ասում օգտակար են այս խնդիրները, որ մտացում ես համեն հավեսա էլի, ամեն հավես աստիճանաբար բացահայտվում, ամեն տեսեք թիմային աշխատանքը ինչքան հավեսա, դե ուսանողական օլիմպիադաներն են թիմային, դրամար ուսանողական օլիմպիադաներն շատ հավեսա, որ երեք հոգի են, դպրոցականներին անհատական է, նենց որ մենք եկեք որոշ ժամանակ, ինչ է կարծում, այս խնդիրներով զբաղվենք։ Հա, շատ հետաքրքիր է հետո։ Ընդամենը հենց այդտեղ կարող սաբմիթ անենք, հենց այս հյուսակորին։ Հսա իրանք երևի մի քիչ հետո բացելու են, թե արդեն բացել են, չէ, հիմա գրած է no further submission allowed, բայց մի երկու օր հետո կասեն, որ analyze mode է, ու կարելի է նայել, կարելի է լուծումներ ուղարկել, մենք հիմա հլավոր քննարկում ենք իդեաները, Ինչ-անդրաշան, հիմա այս երկրորդ լուծումանը դարավ ամբողջական լուծում, հա, սաղբաների համար։ Հա, ինքը լավ արագ, հա, ինքը լավ արագ լուծումա, հա։ Ես այդ խմբիրը չեմ նայել, իդենց առանձնապես, որ նկատել եմ, ոչ մի չտացում թողել եմ։ Հա, դե դրա համար 4 ժամ տալիս են, պետք է կարողանալ, լինում է, որ պետք է թուղթը գրիչ վերցնել, մտածել, գտնել լուծումը, իդեան եղավ, հետո պետք է ալգորիթմը մշակել, ալգորիթմը եղավ, հետո պետք է կարողանա ծրագիրը գրել, ծրագիրը գրեցիք, հետո աշխատացնեք սխալը, պիտի բագերը գտնեք, սխալները գտնեք, ուղեք, երեք որ ֆիզմատ է եկել, գնացել են ֆիզմատից, կանչել էին, որ ասես,
որ արմենից եկել են նկարահան են, որ Էմիլի համար խոսամ, Էմիլի գիտեր չէ արդեն։ Ես ընդ այդ միտքը ասաց, ասաց, այնպես չէ, որ նենց տաղանդավոր երեխենք ունեն, մի անգամից լուծել են այդ խնդիրները, այդ երեխենք աճել են, իրան քաղաքին պարապել են, ու համել ինֆորմատիկա օլիմպիադաները բարդ են, որտեղ պետք է այցյան գտնել այս բառը ասել են, թե իրանք ինչ կթողնեն, ինչ կկտրեն արդեն իրանց գործնա, բայց ոնց որ այդ միտքը արտահայտել են, որ իդեան, հետո ալգորիթմը, հետո պետք է ծրագիրը, հետո սխալերի ուղղում, այդ ամեն ինչ աշխատանքը, որ լարված 5 ժամ պետք է աշխատել, միջև վերջ, ու Էմիլը 2 տարի առաջ ես հիշում եմ, ինքը ժողովրդի կորեան օլիմպիադայում, ավելացրած ժամանակում ինքը ենթախնդիր լուծեց, այսինքն միջև վերջ աշխատեց, ենթախնդիր լուծեց, ու դա միացրեց։ Մտածում ենք, չէ՞։ Ինչ կարելի անել։ Հա, հիշենք այն պայմանը, սպասեք, այն պայմանը, որ ցանկացած 2-2 կտորում ճիշտ երկու հատը պիտի ներկվի։ Կարող է այդ ճիշտ երկու հատը ներկելու ոնց որ այդ նախշերը, օրինակ ստեղ որ կացած է կետ ցեսը, չէ, դրանք շատ չեն, օրինակ մեկը շախմատի ձևով է, չէ, շախմատաձև, այսինքն մի վանդակ վերցնեմ, մեկը չվերցնեմ, մեկը վերցնեմ, մեկը չվերցնեմ, դա լավ չէ բավարարում, այդ բավարարում, հա, մեկն էլ սա է, ցեսը կետ ցեսը, կարող է այս տարբերակները շատ չեն, պետք է նայել այդ բոլոր նախշերը, մի տարբերակներ խնդրի սկզբից էր երևում, այսա, որ մի շարքը բոլորը վերցնում ենք, մի շարքը բոլորը չենք վերցնում, չէ, մեկն է սա է, մի հատ է սյուներով կա, որ ես սյունը վերցնում ենք, ես մեկը չենք վերցնում, ես սյունը վերցնում ենք, ես մեկը չենք վերցնում, այսինքն ես այս գտա 1-2 շախմատը 2 ձևի, 3-4, սա ցեցը կետ կամ մեկը սրա հակարակը կետ ցեցը, կարող է այդ նույնը բանը, սրանք շատ չեն, չի կարող լինի այս այս օրինակի դեպքը, ասենք ցեցը 2 հատ իրար տակ, հետո ընդե մի հատ ենքով ներքև ցեցը 2 հատ իրար տակ, ու տենց էլի 4 դեպքը ոնց որ կարելի 2 դեպք ավելանում, լավ չհասկացա, լավ, ասենք էս ամենադրախ վեվյանքյունի ձե ու դրատակը ձե, հետո դրատակի կողինը ձե, նրա ներքևին ձե։ Ասենք ասենք էրեմ, ձե։ Հետո դրատակ ձե։ Դրատակը ձե։ Ու դրատակ, բայց մի հատ աչ։ Այսինքն այս ձևի մենք ստանում ենք 8 եղանակ։ Ես ես պահ այդքան ինչ հասկացա, ես չեմ հասկանում, թե ամենակ դրանք։ Այստեղ որտեղ էլի տարբեր լիքը ձևեր կան։ Սպասեք, հենա սպասեք, եթե մենք մենակ նայում ենք 2-2 վրա, որ 2 ձև պիտի դնենք, ստեղ 2 հատ ձև դնելու քանի եղանակ կա։ Կոմբինատորիկա է, 4-ից 2-ական, չէ, զուգորդություն 4-ից 2-ական, չէ, 4 տեղա, 2-ս դնենք, 2-ս չեն դնում, որը հավասար է ինչքան։ 4 անգամ 3 կես։ 6 հավասարը 6, ահա, հիմա, եթե մենք, այս առաջի անկյունը, առաջի անկյունը ինչ-որ ձևով դրեցինք, այս 6 եղանակներից մեկով, հետո ստեղ, որ 2 հատ այս կողմ են գալիս, այս սրանք, սրանք պարտադիր չէ, որ ճիշտ սրանց կրկնեն, կարա ուրիշ լինի,
ուտա կախված է նրանից թե այս երկուսը ինչ է Որտեւ եթե ասենք այստեղ երկու հատը առաջին վանդակի երկու հատը ծերում է այդտեղ չի կարող լինի իսկ եթե ասենք թե մեկը ծերում է մեկը այդ երկու կետերից մեկում այնտեղ մյուս կողմում էլի երկու ձև կա դնելու ուզում ասած շատ շատ դիտ է այստեղ մեկը ց է մեկը կետ է այստեղ կարող ց կետ լինի կարող կետ ց լինի երկու երկու տարբերակ կա բայց եթե այստեղ երկուս ց լինի այստեղ երկուս կետ է Կամ եթե ստորի երկուս կետ լինեն, նրանք երկուսն էլ ցեն դառնում։ Իսկ եթե նաև ավելացնենք վերևից էլ երկու հատ վանդակ, այսինքն 4-ը 4-ի վրա էլին, հա, հա 4-ը 4-ի վրա այն դա ավելի ավելի շատ ձևա լինում։ Որ կելի են ներքևի երկու հատից կախվածությունը էլի վերև մնում։ Նույնը այս կողմ եթե գանք, ներքևի չնենք, այսպես սրանցից է կախված։ նաև այդ ներքևիջածի այն աշկողմինի այդ ընդհանուր վանդակն էլ է այն 3-3 այսինքն սրանով տեսնում ենք որ իրականում այս տարբերակներ քանակ ավելի շատ է ըհը այս բոլոր օրինակները որստեղ տեսանք խնդրի մեջ ինքը սա հա դեծ ասենք իրանք սիրուն օրինակներ են բայց դե կան նաև խառը ոչ սիրուն օրինակներ Միատ կարանք խարովոցի ու բանը կարենք, թեքոս 4-ը 4-ի վրա, 3, 4, ստեղ ասենք, թե ես սենց եմ դնում, ծեց է կետ կետ, ստեղ չեմ դնում ծե կետ, դնում եմ կետ ծե, չէ որ սիրում չլնի, սրատակն էլ, արդեն ստեղ էլ կուցե եմ դրել, ստեղ ուրեմ կետ պիտի դնեմ, Ես դեր կետ դրեցի, ստեղ ցե պիտի դնեմ, արդյոք միաժեք որոշվեց։ Ես էլ արդեն միաժեք որոշում։ Չէ, ստեղ արդեն կարամ ցե կետ դնեմ, կարամ կետ ցե դնեմ, այսպես կարամ դնեմ։ Ցե կետ եմ դնում։ Հիմա ստեղ որոշենք։ Այն ընդդեմ մեջտեղ վանդակում ընդդեմ կետ ալինում։ Ստեղ արդեն հա, ստեղ արդեն կետ ալինում։ Ահա։ Ուրեմն, վերևի չանգնուց էլ ասել։ Սա չէ։ Այս երկու տեղը կետ է, ուրեմն ստեղ կետ է, ստեղ ցե։ Սպասեք, կարող է այս սկիզբը որ մի քիչ անենք այն մնացած ավտոմատավորություն։ Այդտեղ էլ է ցը, ըհը։ Ասած ստացեց հիմա։ Այլի սիմետրիկ։ Հա, այլի սիմ բանը վա։ Հա։ Հիմա ինչ, եթե անկյունը դնում ենք, եթե անկյունը դրեցինք, այս 4 հատը դրեցինք, հետո ստեղին ինչ ազատություն մենք ունենք։ Ինչ-որ դեպքերում ոչ մի ազատություն չունենք, օրինակ եթե ստեղ երկուսն է ցե ենք դնում, ստեղ երկուսն եմ կետ ենք դնում, հետո երկուսն է ցե ենք դնում, ուտյան ձեր կնում ա Միջևի։ Այստեղ բանա, եթե բան վերևի ամենա ձախանկին ու եթե ցենք դնում ու դրտակն ենք ցդնում, այդ այդ բանա գնում, էլի ընդրալ տարբերակներ կան էլի, որ անպայման չտենք ինքը որ գնա արդեն ինքն իրան։ Հա, այդ մի հատ է մարդի որ դեպքում։ Վերևի ձախանկյան ու դրա ներքևինը։ Այս երկուսի, հա, սրա հետ է։ Ահա, տենց եք ցտեսնենք։ Հա։ Հա, հա։ Դե կամ կամ Եթե ես երկուս ցեն դնում, ես երկուսը կետ ալինում։ Ոչ թող տենց գնում ա, արդեն ցեց է, կետ կետ ցեց է, կետ կետ դա գնաց։ Չէ, հա։ Հա, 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 վայ, վայ, հա։ Դեպի աչ այդպես են գնում ա միջևը, բայց դեպի ներքև։ Հա, վայ, հա։ Դեպի ներքև հնարավորն է մատրություն։ Ստեղ դնեմ կետ ցե թե դնեմ ցեկետ, այս հաջորդ տողը, ոնց որ չէ, ես ինչ եմ մտածում խնդիրների վրա, պետք է օրինակների վրա նայ, զգացում ա, որ նաճակություն թե չէ,
նույնիսկ գեղեցիկ նախշերի միջոցով, քանի որ սա թեստերով այս հյուսակում, այն գեղեցիկ տարբերակներով մենք արդեն եթե գրենք, ինչ-որ միավորներ կարող ունենանք լինել, որ հաստատ զրոյից մաքրուս պատվի։ Ես, բայց ոնց որ ինքը բանա, ինքը լոգիկան երևում է այստեղ։ Հա, ոնց։ Այնի դեպքեր են ստացվում, ասենք թե սաղ լոգիկան գնում է բանից, վերևի, ասենք մեր անկինեն ինչ-որ վանդակ ոնց է ընտրում, այդտեղից ինքը արդեն գնում է, բայց ամեն մի հաջորդ տող կամ շուն իջնել է, նայած ոնց ենք մենք սկսել։ Այս շետոխով ասենք, ինքը բան է լինում, ընտրություն է լինում, երկու ուղություն է գնում, ու այդ ամեն մի բանից ուղությունից էլի երկու է գնում ուղություն։ Հեսա ասեմ ոնց մերկ են։ Սպասեք, իսկ կարող մենք տողտողը իջնեինք։ Առաջի տողը, եթե մենակ առաջի տողն ենք նայում, առաջի տողը ցանկացած ձևով կարանք լրացնենք, հետո ուրիշնում ենք երկրորդ տողի, եթե առաջի տողը լրացրել ենք, երկրորդ տողը միարժեք է լինում, չէ, համաձայն ենք։ Այսինքն միարժեք։ Դե նայք, եթե ես առաջի տողը, ասենք թե դրել եմ C, K, C, K, չէ, լրացրել եմ ես առաջի տողը, երկրորդ տողը, հա, այնքան է միաժեք չի, ստեղ կարամ ծակետ դնեմ, կարամ կեց է դնեմ։ Կեց է լինեմ, դե այդ ենց։ Բայց մենակ ես սկիզբ են, այն մնասած արդեն գնում ա։ Հետ է ասում, էլի երկու ընտրող տարբերակ կա իմ ասիստան։ Իսկ հնարավոր է ասիմետրիկ օրինակ կազմել, որ ասենք սիմետրիա չունի, սկո մեր մեջ, որտեղ այս օրինակները… Ես փորձեցի չստացվեց։ Օրինակ, ըստե կամ ասենք ծախինի մեջ մի հատ կա ցեյով, աչինի մեջ նույնն է թարխ սավակի կամ էլ նույնն են իրենց տեղադրությամբ քառակուսիների մեջ, իսկ հնարավորն է ընդանել, որ ասենք ամբողջությամբ խառը լինի, էլի։ Այդ հարցը ես դեռ փորձեցի չստացվեցի, էլի սինուն է կարը եղա։ Պետք է փորձել երևի։ Հիմա այս միտքը ճիշտ է, որ եթե որ առաջ տողը կարող ցանկացած լինի, ասենք եթե ես առաջ տողը սենց եմ դնեմ, մի հատ կետ, մի հատ C ու երկու հատ կետ, եթե սենց եմ դնեմ, եթե ստեղ երկու հատ կետ դրեցի, հաստակ ամբողջությամբ C պիտի լինեն, ստեղ որ կետ պիտի լինի, ստեղ C, միարժեք որոշվեց երկրորդը։ Հա, առաջին տողը ցանկացած կարող ենք գրենք, որ արդեն ամեն մի տողում արդեն բան է լինում, նայած այս դեպքի ամեն մի տող սկսելուց առաջին երկու հատից կախվածություն է լինում, այսինքն նայած ոնց ես առաջին երկու հատը դրել, դրանից հետո արդեն ինքը անկյուն կառուցվում է։ Այսինքն եթե այսինքն եթե նենց է լինում, որ առաջին երկու վանդակում ոչ թե խոսքի ցց կամ կետ-կետ է լինում, այլ լինում է մի հատ ց, մի հատ կետ, ինքը այդտեղից գնում է ճյուղավորում արդեն։ Բայց տարբերակները շատ չէ ճյուղավորման ժամանակ։ Գերանդրասյան, իսկ ես առաջին տողի մենք կարանք դնենք առաջինի երկու մաքսիմումները առաջին տողի, դե 3-3-ն է, առաջին տողում դրանք ցե դնենք, ուրեմն երկրորդ տողում էլ, ուրեմն կողքիններն էլ, 1-1-ներն էլ կետ կդնենք, ուրեմն երկրորդ տողում էլ արդեն պետք է երրորդն ու չորրորդը ցեներ ցե դնենք, հետո դու ես երկուսը ընտրել ես առաջ տողի մաքսիմումը, կարոս հաստակը ոչ թե 1 էր, այլ 10 էր, ու դու ես 10-երը կորցնում ես։ Բայց կարող ենս լինի, որ ասենք, եթե ցցնես ընտրում, այդ մնացածի
կարծվելու շնորհիվ ավելի ձեռնտու ցեցեն ընտրել 3-3, քան թե 10-10 հետել է։ Պետքն է ավելի դեր։ Հա, այնի կա։ Տենց տրիվիալ չի, կարող է 10-ը սկի պետք է չի, այնտեղ հետո ավելի մեծ բան է կա։ Լավ խնդիր է։ Ուտենցը չհասկացանք, այն է փոքր 10-ից այդ ինչ լուծում է, կարելի է տենց կեսն է, էլի արդեն դառնա, եթե դեռ վերցնում ենք, կեսը ստացվում է, այդ ինչ լուծում է, որ երևի այդ օրինաչափ բաներն են, չէ, օրինաչափը, եթե տենց օրինաչափը լինի, հենա լրիվ կունենանք էլի։ Ա, այն է փոքր 10, այդ 2-ի 10 աստիճան, այսինք իրոք առաջի տողը, եթե մենք բոլոր տարբերակներով լրացնենք, ու հետո երկրորդ տողում, եթե մի հատ 2 հատ ընտրություն ունենանք, այդ էլ փորձենք ուտենց ներքև իջնենք, երևի է դա, թե այդ 5-ից 10-ը թեստերը։ Նա եկեք անթոփենք։ Հա, մենք կարող ասեմ իզի։ Ահա, ասում։ Ասա, 3 րոպե ունենք։ Հա, այստեղ նենց բանա լինում, որ նայած դեպքի ինքը նմանությունն է լինում առաջին երկրորդ շարքի, այսինքն բան, զույգ երկու, այսինքն երկու շարքեր էլ իրար կող, այսինքն առաջին երկու, հետո երկրորդ երկու շարք, հետո երրորդ երկրորդ շարք, առաջ շարքը երկրորդ հետ լրացնենք, հետո երկրորդ շարք հետ։ Այդ նկատյունը առաջին տողը, որ առաջին երկրորդ տողերը, որ տենց լրացնում ենք, այդտեղից ինք կախվածություն է գնում արդեն 100%-անց ոնց վար դեպի այդ մյուս տողեր։ Ու արդեն սիմետրիկությունը որ պահպանվում է, այն պահպանվում է ոնց որ։ Երրորդ տողից սկսած արդեն ընտրություն չկա։ Ոնց որ ինչ-որ բան է ստացվում, հա ոնց որ։ Եթե ոնց որ, ասենք իմ օրինակ մի քանի օրինակ բացարկեցի, բայց ասենք այս ձախ 4-4-ի վրա, ձախ 2-ությունների հետ կամ համընկնում է, կամ է աջ 2-ությունները, դրա հայլայն տեղը ոնց որ լինի դրած։ Իսկ կարող է պետք ասենց լրացնենք, առաջի տողն ու առաջությունը, որ լրացնենք, հետո մնացածը ծախծած վերևից ներքև մի արժեք կնա։ Ան, ճիշտ է, այդ որ ինքը, հա, ճիշտ լան ասիք, ինքը Անդրեասյան, այդ որ սյունը առաջին ու տողով առաջին, որ տենց լրացնում ենք, ինքը արդեն այդտեղից լրացվում է բանը, այդ երկրորդ 2-2-ը, որ վերևը սարքենք վերևի կետնը դրսքնակետը։ Դառնում է 2-2, հետո էլ արդեն այդ 2-2-ը, որ տենց ավտոմատով լինում է, ինքը այդտեղից էլ լինում է արդեն բան 3-2 կետը, որ վերևից էլ ենանք էլի։ Ու տենց էլի դառնում է, որ ավտոմատով երկրորդ տողը ու երրորդ տողը, երկրորդ սյունն է լրացվում, այդտեղից արդեն տենց գնում է սյունները ու տողերը համապատասխան լրացվում։ Սենց մենք հաստատ կվերցնենք այս 5-ից 10 թեստերը, հաստատ կվերցնենք, բայց երբ որ այն 1000 է, տենց արդեն թանյուս է։ Հա, այս 2-ի 1000-ը շատ է։ Գեր Անդրեասյան, քիչ է մնացել նախորդ սեսիոն, մերսի դասեր։ Լավ, ստեսություն, ու ես ինչ եմ ուզում ասեմ, բայց փակեցի։ Այնտեղ այդ Յուսակոյի էջում լուծումները կա, մի հատ էլ նայեք, կարդացեք, նենց որ մենք մյուս անգամ արդեն սպարիչ լուծումները կարանք նայենք այս խնդիրները։ Լավ, հաջողություն։ Ստեսություն, ստեսություն։ Ստեսություն, ավելացնելու եմ առաջադրանքներ, ստեսություն։